Մարիկին Հայրապետյան, ինչ տվեց մեզ Մոսկովյան այցը որպես արձանագրություն, Մոսկովյան այցում մենք սպասում էինք մեծապես գերիների հետ կապված հարցի լուծմանը կամ հարցի հետ կապված որոշակիության գալուն, բայց այս հարցում մենք տեսանք, որ որևէ քայլ չարվեց կամ չկարողացան անել մեր իշխանությունները, ձեր դիտարկմամբ սա ինչ էր ու ինչ մեզ տվեց։ Նախ նշեմ, որ իշխանությունները եւ մինչեւ Մոսկովյան հանդիպումը եւ Մոսկովյան հանդիպման շրջանակներում բարձրացրել են գերիների հարցը եւ թե ոչ թե ուղղակի բարձրացրել են, այլ բանակցությունների մի հսկայական ծավալ հենց վերաբերվել է այդ խնդրի լուծմանը։ Ցավոք այդ խնդրի վերաբերյալ առաջընթաց այս պահի դրությամբ չի հաջողվել արձանագրել, բայց հավաստիացնում եմ ձեզ, այդ ուղղությամբ աշխատանքները տարբեր ուղակներով եւ տարբեր հնարավոր մեթոդներով շարունակվում են։ Ես տեսակ, որ օրերս այդ ռուսական կողմը շեշտեց, որ դա հումանիտար խնդիր է եւ դրա լուծումը անհրաժեշտություն է, ուստի այստեղ Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու եւ խնդրին լուծում տալու անհրաժեշտություն կա ըստ էության։ Պետք է նաեւ նշեմ, որ իմ դիտարկմամբ Ադրբեջանը իսկապես ցկցկում է այդ հարցը, հասկանալով թե որքան եւ բարոյահոգեբանական առումով է ճնշում ու ցավ պատճառում, եւ միևնույն ժամանակ մեր քաղաքական գործընթացների վրա է դրանով կարողանում ներազդել, ուստի իր գործը լավոճը իմանալով կարծում եմ հնարավորինս փորձելու է ձգձգել այդ հարցը, բայց աշխատանքները այդ ուղղությամբ տարվում են եւ տարվում են ամենաբարձր մակարդակով։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը նշել էր, որ իշխանությունները պետք է գերիների թիվ հրապարակել, սրա աջադարձել էր պատգամավոր Մարիա Կարապետյանը, ով նշել էր, որ մի շարք հանգամանքներով պայմանավորված դպատ քայլի չպետք է գնան իշխանությունները, քանի որ կան գերիներ, որոնց մասին մենք տեղեկություններ չունենք։ Ձեր կարծիքով հնարավոր է այս պահի դրությամբ գերիների գոնե որոշակի թիվ հրապարակել, թե ոչ։ Դժվարանում եմ դրա վերաբերել որևէ արձանագրում անել, որովհետև ինքս ուղղակիորեն ներգրաված չեմ եղել այն աշխատանքային խմբի գործունեության մեջ, որը կոնկրետ այդ հարցով էր զբաղվում։ Ես հիմնականում այն հարցերով եմ զբաղվում, որ այդ խնդիրը բարձրացնեմ մեր միջազգային գործընկերների շրջանակներում, եւ հենց վաղը մենք ԵԽԽՎ պաշտականների հարցերով քննարկում ենք ունենալու, որտեղ արդեն ճանաչում եմ երրորդ թե չորրորդ անգամ խոսում եմ նաև այդ խնդրի եւ դրա կարեւորության մասին, իմ գործունեության ուղղությունը դա է։ Խոսվում է ապաշրջափակման մասին, ի՞նչ կտա մեզ ապաշրջափակումը։ Այս պահի պետք է գերիների հարցը, երբ որ արկախված է, կան մի շարք այլ հարցեր տարածքների հետ կապված, տարածքների սահմանազատման հետ կապված, այս պահին արդյոք կարելի է այդ հարցը քննարկման առարկա դարձնել։ Այդ հարցը նաև արտահայտվել է նոյեմբերի 9-ի հայտնի հրադադարի հայտարարության մեջ, եւ սա ըստ էության դրա շարունակականությունն էր։ Բնականաբար մենք ունենք մեզ համար առաջնահերթ խնդիրներ, եւ առաջին հերթին մեր հայրենակիցների վերադարձն է հայրենիք, որի ուղղությամբ աշխատում ենք, իսկ ընդհանուր պետք է վերլուծություններ անելու համար պետք է ավելի լայն նայել եւ տարածաշրջանը եւ միջազգային հարաբերություններին, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ գնահատել իրավիճակը, ինչ հնարավորություններ եւ մարտահրավեր ես կարծում եմ երկու առումով էլ կան եւ հնարավորություններ եւ մարտահրավերներ այդ տեսանկյունից։ Ինքս գործադիրի գործընկերների հետ հանդիպումների շրջանակներում բարձրացրել եմ այդ հարցերը, բայց դա կարծում եմ բավականին այս պահի դրությամբ իմ գնահատմամբ դեռևս երկար գործընթաց է, եւ նոր աշխատանքային խումբն է ձևավորվում, հասկանանք թե ինչ ուղղություններով է աշխատանք տարվում, որտեղ հայտարարության տեքստում ամեն ինչ ուղղակի ավելի ընդհանրական ձևով խոսում է տարածաշրջանային ճապակման եւ բեռնափոխադրումների մասին։ Խոսեցի հնարավորությունների մասին, եթե հնարավոր է առարկայական կնշեք, ինչ հնարավորություններ կտա սա Հայաստանին։ Խոսքը բեռնափոխադրումների մասին է, եւ Ռուսաստանի ու Իրանի հետ կա ուղղակի կապի, ուղղակի չէ միջնորդավորված, բայց կապի հնարավորության մասին, այլընտրանքային ուղիների ձևավորման մասին, որը կնպաստի մեր գործընկերների եւ ռազմավարական դաշնակցի հետ կապ ունենալուն։ Երկու օր առաջ Դրբոդ գյուղի բնակիչները բողոքի ակցիա էին կազմակերպել, ուղված այդ բանի, որ իրենց տարածքով ռուս խաղապահների միջնորդությամբ ադրբեջանցիները կարողանում են տեղափոխվել, դրանք առաջարկում էին, որ կարողանա Դրբոնից Քելբաջարի տարածքով, Քարվաճարի տարածքով գալ հասնել Վարդենիս։ Սա ձեզ համար իրատեսական է։
Ես կարծում եմ հետագայում, եթե ադրբեջանական կողմը իսկապես ունի պատրաստակամություն գնալ կայունության հաստատմանը, որը ես այս պահի դրությամբ չեմ տեսնում ոչ գործողությունների, ոչ հայտարարությունների մակարդակով, հնարավոր են տարբեր քննարկումներ ծավալել։ Այս պահի դրությամբ ես այդ պատրաստակամություն դեռևս Բաքվի կողմից չեմ տեսնում, բայց միգուցե իրավիճակը փոխվի և իրենք արդեն պատրաստ լինեն նաև իրենց նպատակներին հետամուտ լինելով, ինչ որ ճանապարհներին հասանելիություն ունենալու համար փորձեն գնան այդ քայլում որոշակի բանակցությունների և քննարկումների։ Այս ընթացքում շատ է քննարկվում հարցը, որ պարտված երկրի ղեկավարը իրավունք չունի կամ չպետք է բանակցություններ վարի։ Նման քննարկումներ պարոն Փաշինյանի փոխարինելու ուղղությամբ իմ քայլում կան, թե ոչ։ Ըստ ձեզ պետք է արդյոք փոխարինի այլ մասնակցի քննարկումների, թե ոչ։ Քայլի խմբակցությունում քննարկումներ, տարբեր քննարկումներ են եղել, դրան նաև խմբակցության ղեկավարն է անդրադարձել, բայց ես կարծում եմ, իմ դիրքորոշումը կասեմ, որ եթե խնդիր է դրվում փոփոխության անհրաժեշտության, ապա այդ փոփոխությունը պետք է արվի քաղաքացու քվեի միջոցով և արտահերթ խորհրդարանական ընտրությունների միջոցով, որպեսզի ձևավորվի այն իշխանությունը, որը քաղաքացին պատկերացնում է իրեն պետք է առաջ տանի առաջիկա տարիներին, եթե չունի այլևս վստահություն առկա իշխանություն։ Այս օրերի մենք տեսնում ենք բազմաթիվ կադրայի փոփոխություններ, կարծեմ նախարարների գրեթե կեսը փոխվեցին։ Ձեր կարծիքով այս փոփոխությունները ինչ կտան, քանի որ օրինակ առողջապահության նախարարի փոխարինեց նախարարի տեղակալը, որը որ նախարարի գիծը կարծում եմ կշարունակի, այսինքն ոլորտի մեջ կառուցողական փոփոխություններ տեղի չեն ունենա, նույնը այլ նախարարությունների մասով, սա ինչ կտա ընդհանուր առմամբ մեզ։ Ես կարծում եմ, ես կարող եմ ուղղակի պատասխան տալ այն ոլորտային հանձնաժողովի կամ նախարարության ավել ճիշտ մասով, որի հանձնաժողովը ներկայացնում եմ, Խոսք արտաքին գործերի նախարարության մասին է, մնացած ուղղություններով ես չունեմ այն մասնագիտացումը, որպեսզի ամբողջությամբ տերապետեմ ոլորտի խնդիրներին և որոշեմ, թե այս կամ այն նախարարը որքանով է լավ կամ թերի կատարում իր աշխատանքի մառնչությունը հիմնականում վերաբերում է արտաքին գերատեսչությանը։ Իմ քայլում քննարկումներ կան, արդեն դաշինքով արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասնակցել, թե դաշինքով չմասնակցել։ Ցուցակների որոշակի առումով կազմվում է պատգամավորների թվի կամ վստահված անձանց։ Եթե անգամ կան նման քննարկումներ, ես այդ քննարկումներից վերաբերել տեղեկություն չունեմ։